հարգելի պարոն ռեկտոր, հարգելի համասարանականներ, հարգելի հյուրեր, շնորհավորում եմ մեզ բոլոր շրջանավարտներիս այսօրվա կապակցությամբ։ Այսօր ինձ համար իսկապես մեծ պատիվ է խոսել ոչ միայն իմ, այլ նաև բոլոր ուսանող շրջանավարտների անունից։ Համասարանը ինձ համար լոկ անվանում չէ, այլ մշակույթ, մտածողություն և, որ ամենակարևորն է, մարդկային կապիտալի զարգացում և ստեղծում։ Չնայած դժվարություններին, մեր դասախոսները ամեն անգամ փորձել են լինել մեր կողքին։ Այն դժվարությունները, որոնք որ մենք տեսել ենք, շատ-շատ էին։ Մենք տեսել ենք և համավարակ, և պատերազմ, և չնայած այդ ամենին, նայել ենք ամեն անգամ առաջ, որպեսզի կարողանանք ուժ գտնել և առաջ շարժվել։ Չնայած այդ ամենին, մենք կարողացել ենք գտնել կանգ, լավատեսություն և առաջ շարժվել։ Եվ այսօր, երբ հետ եմ նայում, հասկանում եմ, որ գիտությունը, կրթությունը այն միակ հնարավորություններն ու միջոցներն են, որոնք մեզ հնարավորություն են տալիս դիմակայել այն մարտահրավերներին, որոնք տեղի են ունենում աշխարհում ամեն օր։ Եվ այդ մարտահրավերները կարող են հաղթահարել միայն հզոր գիտության և կրթության միջոցով։ Այսօր լիահույս եմ, որ բոլորս գտնելու ենք մեր ուղին։ Եվ երբ խոսում եմ նպատակադրումից, անկախ ինձնից, հիշում եմ ինձ համար արդեն ավագ ընկեր դարձած Տիկին Ազրյանի խոսքերը. Ամեն անգամ, երբ անորոշության մեջ եք և չգիտեք ինչ անել, միևնույն է, որոշում կայացրեք և առաջ գնացեք։ Այս խորհուրդը ես օգտագործում եմ ամեն օր, ամեն պահի և կարծում եմ, որ նաև ինձ համար շատ օգտակար է։ Ամեն անգամ հիշում եմ նաև իմ դասախոսներից պարոն Հայրապետյանի խոսքերը։ Պարոն Հայրապետյանը ասում էր. Ամենակարևորը այն գիտելիքն է, որը կարող ես կիրառել, և ոչ երբեք այն, որը ձևական է և միայն պահպանվում է ժամանակավորապես։ Այսօր կարծում եմ, որ ամենակարևորը այն գիտելիքն է, որը իսկապես մենք կարողանում ենք կիրառել և ոչ պարզապես մտապահել և մոռանալ։ Մեկ անգամ պարոն Հայրապետյանը շատ արագ ինձ տվեց գնահատման թերթիկը քննությունից հետո և հորդորեց, որ չբացեմ, ասելով, որ ամենակարևորը ոչ թե գնահատականն է, ոչ թե թվանշանը, ոչ թե այդ ձևականը, այլ այն, ինչ որ մենք ստանում ենք մարդուց, այդ հետադարձ կապը, այս այ է ամենակարևորը։ Եվ այո, ես համաձայն եմ։ Իր դերը և մեծ ավանդ է ունեցել իմ շատ սիրելի դասախոսներից պարոն Ավանեսյանը։ Պարոն Ավանեսյանը ծնողի նման հոգատար է ամեն անգամ մեր կողքին, ամեն անգամ, երբ դու խնդրի մեջ ես, կարող ես դիմել և նա կոգնի, անշուրտ կոգնի։ Շնորհակալ եմ նույնպես նրանից և կարծում եմ, որ ավելոր չէ, սիրելի դասախոսներ, ձեր խորհուրդները տալ ուսանողներին, հավատացեք, դրանց կարիքը նրանք ամենաշատն ունեն։ Եվ այսօր հիշում եմ նաև իմ շատ սիրելի դասախոսներից մեկի պարոն Հովանեսյանի խոսքերը. Եթե ժամանակին ինձ ասեին այն, ինչ ես եմ ձեզ ասում, մի գոցե ամեն բան այլ կերպ ստացվեր և ավելի հեշտ լիներ։ Եվ այո, մի մարդը կարող է փոխել մյուսի կյանքը, ես հավատացնում եմ և վստահ եմ դրանում։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել համասարանին իմ ընկերների համար, այն ընկերների, որոնք միշտ իմ կողքին են, թե տխուր, թե ուրախ պահերին և չեն զլանում, ոգևորում են ինձ։ Ես ինքս իմ հերթին փորձում եմ լինել լավ ընկեր և աջակցել, երբ կա դրա կարիքը։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև իմ ընտանիքին, ովքեր անկախ նրանից, թե ինչ որոշում եմ կայացնում, միշտ լինում են իմ կողքին, ամեն պահի։ Ես շնորհակալ եմ նաև նրանց։ Համասարանը փոքր ընտանիք չէ, այն շատ մեծ ընտանիք է։ Շուրջ 15,000 ուսանողներ այստեղ սովորում են, կրթվում, զարգանում, գեներացնում են գաղափարներ և ինչու ոչ իրականացնում։ Այդ մարդիկ հետագայում ձևավորում են գիտական համայնք, մարդկային կապիտալ, որի հետևանքով ձևավորվում է այն ուժը, որը հետագայում զարգացնում է կրթությունը և գցում այն հիմքերը, որոնք հետագայում պետության ամրության հիմքն են հանդիսանում։ Սիրելի հյուրեր, սիրելի ներկաներ, հարգելի պարոն ռեկտոր և հարգելի համասարանականներ, ևս մեկ անգամ շնորհավորում եմ բոլորիս այս տոնի կապակցությամբ, և վստահ եմ, որ համասարանը դեռ շատ ու շատ օրեր է ունենալու, դեռ շատ ու շատ ձերուն դեր է կնքել, կրթելու և զարգացնելու։ Շնորհավորում եմ և շնորհակալ եմ բոլորից։